Բարև ձեզ, մենք բոլորս գիտենք, որ մեր տարերը ստեղծել է մեզ Հրոպ Մաշտոցը, բայց ամեն տար ունի իր ձևը, և այդ ձևերը չեն կրկնվում, և այդ ձևերը ունեն իրենց պատմությունը, ասում են, մարդն ապրում է իր ամեն օրը, առավոտից մինչև երեկո, տարբեր գործեր անելով, տեսնելով ու լսելով տարբեր բաներ, ինքը խոսելով, տարբեր մարդկանց հետ շփվելով, իսկ երեկոյան, երբ մենք պարկում ենք և քնում, բարի հրեշտակը պտտում է անտեսանելի մատանին, որը կա մեր ձեռքի վրա, այնպես, որ նրա թանկարժեք քարը հայտնվի ներսի կողմում. Այդ ժամանակ մենք մոռանում ենք ինքներս մեզ և մեր ցերեկվա ապրած օրը և հիշում ենք մեզ ուրիշ աշխարում, մենք հայտնվում ենք այնտեղ, ուր աստղային թագավորություններն են, տարբեր պալատներ և ամեն պալատից կանչում են մեզ և ասում են, մենք այդ ժամանակ տանում ենք մեր օրվա գործերի պտուղները մեզ հետ և ամեն ինչ, ինչ որ մենք արել ենք օրվա մեջ, ինչը որ լավ գործ է և ոչ թե հիմար մի բան, ամեն ինչ, ինչ որ մենք տեսել ենք, ինչը հետաքրքիր էր եղել մեզ համար, ինչը մեծ հարց էր մեզ համար, մենք տանում ենք մեզ հետ այդ աստղային աշխարը և հերթով մտնում տարբեր աստղային պալատներ, մենք գալիս ենք մտնում մի մանուշակագույն պալատ, որտեղ ցույց ենք տալիս, ինչ ենք մենք արել, այնտեղ ստուգում են, արդյոք ամեն ինչ ճիշտ է, հետո մենք մտնում ենք դեղին պալատ և այնտեղ մեզ սովորեցնում են, ինչպես կարելի էր հաղթարել տարբեր դժվարություններ, դեղին պալատից մենք մտնում ենք կանաչ պալատ, որտեղ մեզ ուշադիր լսում են, և հետո մենք հասկանում ենք, ինչքան ուշադիր պետք է լինել ուրիշ մարդկանց խոսքի հանդեպ և առհասարակ ուրիշ մարդկանց հանդեպ, մտնում ենք սպիտակ պալատ, որտեղ հանդիպում ենք նրանց հետ, ում հետ մենք հանդիպել ենք նախորդ օրը, բայց նրանք էլ են քնած այս ժամանակ, մենք հանդիպում ենք մեր ամենասիրելի մարդկանց հետ, կարմիր պալատում մենք տեսնում ենք ինչ քայլեր պետք է անել, իսկ նարնջագույն պալատում հասկանում ենք ինչն է ամեն ինչի պատճառը և վերջապես կապույտ պալատում մենք հիշում ենք ինչի համար էր այս ամեն ինչը, հետո բարի հրեշտակը նորից շրջում է մատանին և քարը, թանկարժեք քարը, հայտնվում է դրսում, ձեռքի դրսի կողմից և մենք արթնանում ենք և երբ մենք արթնանում ենք, մենք մոռանում ենք այն ամեն ինչ, ինչ եղել է մեզ հետ գիշերը և հիշում ենք մեզ, ինչպես որ կայինք քնելուց առաջ և այդ ամենը կոչվում է օր և տևում է առավոտից երեկո և երեկոից առավոտ և այդպես ամեն անգամ և դրա համար օտարը ունի այդ մատանիի տեսքը, որովհետև այդ մատանիի երկու կողմերը քարով դեպի ներքև և քարով դեպի վերև ցույց են տալիս մեզ մեկ օրվա տևողությունը։